Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ։ Դուք չեք մոռանում ձեր լայքը, քոմենտը դնեք։ Ձեր լայքերի, քոմենտների շնորհիվ կհելնի երկրորդ մաս։ Եթե դուք ուզենաք հելնի երկրորդ մաս, լայքում եք ու քոմենտներում գրում եք, որտեղ լինելու է առաջին մաս, երկրորդ մաս, երրորդ մաս։ Տեսնենք և ինչքան կլինի, կախված է ձեր լայքերի ու քոմենտներից։ Գնացինք առաջ։ Ես ծնողական ժողով եմ անում իմ աշակերտներին, ով TikTok-ով նայում է, կհասկանա, որ մենք այսօր ծնողական ժողով ենք անում։ Մենք հրավիրել ենք մեր աշակերտների ծնողներին։ Անթառամծյա, անթառամծյա, քո աղջիկը լաւ չի սովորում դասերս, դասերից փախնում ա, խուլիգանություն ա անում նաև ինչ ու ոչ աղջիկ հալով, աղջիկ հալով ծխում ա, ու էլ չգիտեմ ինչեր ա անում։ Հետևություն արեք ձեր աղջկան, այլ չէ, ձեռից էթում ա։ Ձեր երեխաների դաստիարակությունով մի քիչ էլ դուք զբաղվեք։ Ես մեռա դաստիարակելով աշակերտներիս։ Դուք էլ պիտի դաստիարակեք տունը։ Տնային աշխատանքները տալիս եմ, նստեք տունը, պարապեք։ Էդի բոլորիդ ա վերաբերվում։ Տենց էլ մի նայեք, ես ճիշտը ասում եմ, եթե չեք կարող ձեր երեխաներին դաստիարակեք, пожалуйста, ես կդաստիարակեմ։ Վարդի թերթ, վարդի թերթ ծյա, քո աշակերտը էլի լավ չի սովորում դասերս։ Չգիտեմ, խի չի սովորում։ Ես իրան հարց եմ տալիս, ինքը, ես ասում եմ Ա, ինքը ասում է Բ, ես ասում եմ Գ, ինքը ասում է Դ։ Չի ուզում այդ մարդը դպրոցում սովորի, այդ աղջիկը չի ուզում սովորի։ Մի հատ որ խնդրում եմ, որ էթակ տուն, մի հատ ձեր աղջկա հետ նստեք, երկու բառ խոսացեք, խոսացեք, որ ինքը հասկանա։ Ես ասում եմ, իմ ասածը մի քիչ վատ ա հնչում։ Այլ չէ, որ ես զբաղվա դաստիարակությունով, սաղդ գալու եք բողոքեք։ Դրա համար ես ուզում եմ դուք զբաղվեք ձեր դաստիարակական երեխեքով։ Մանուշակ ծյա, քո երեխան, այ քո երեխային բան չունեմ ասելու, շատ լավ ա սովորում, երազանցիկ ա, տնայինները լավ ա անում, մալադեց, բայց մի թերություն ունի, որ ընկնում ա սրա նրա խելքին, դասից փախնում ա։ Ինքը լավ աղջիկ ա, բայց դասերից փախնում ա։ Հայրս, ավարտվեց մեր դասախոսից, մեր բանը, ծնողական ժողովը, լայքերը, քոմենտները դնում եք, որ երկրորդ մաս ա լինելու։ Դուք լայքերը, քոմենտները դրեք, որ երկրորդ մաս լինի։ Ձեր հետ էլ ձեր սիրելի Ջոնի Բրջոնի։